Պետքի նախ հայոյել, երկրորդը առավել եւս պետքի այստեղ հայոյանքներ անում։ Արմանյան, այսինքն դուք իսկապես գտնում եք, որ այն 100 հազարավոր մարդիկ, ովքեր ձայն են տվել Գագիկ Ծառուկյանի եւ իր թիմի, սխալվել են։ Եվ նրանց տեղը ազգային ժողովը չէ։ Ես գտնում եմ, որ այդ 100 հազարավոր մարդիկ կարող են եւ սխալված լինել, ինչպես եւ ես հենց հիմա։ Սխալը մարդու համար է։ Ինչ չի կարելի որ ձայն է տվել ԲՀԿ-ին։ Հա, ես գիտեմ, որ 100 հազար մարդ սխալվել է ձայն է տվել ԲՀԿ-ին։ Ինչ կա դրա մեջ։ Անթույլատրելի բան ասում։ Չեմ հասկանում։ Որտեղ է իրենց տեղը, եթե ոչ ազգային ժողովում, այսինքն չգիտեմ, մարդիկ բիզնեսներ, բիզնեսմեններ են, չէ՞։ Թող զբաղվեն բիզնեսմենով, հասկանում եք, սենց թե նենց։ Այդ վտանգը առաջանում է, երբ որ մարդը բիզնեսով է զբաղվում եւ գալիս է ազգային ժողով, ենթադրենք, մարդը ունի հեք եւ մենք քննարկում ենք օրենք հեքերի մասին։ Դա վտանգ է, չէ՞, վտանգավոր է, չէ՞։ Ինքը պարզավոր ինքը իր աշահերն է պահելու, բան։ Ես ոչ չեմ կարող օբյեկտիվության դատչիկ չկա, չէ՞, ցուցիչ չկա, որ սենց ստուգենք, տեսնենք ինքը օբյեկտիվ է թե սուբյեկտիվ։ Դե այդ պատճառով մարդիկ օրենք են ցրել, որ չի կարելի, եթե բիզնեսով զբաղվում, գնա բիզնեսով զբաղվի։ Եվ չի կարելի բիզնեսը բերել օրենսդրել, որովհետև դու քո բիզնեսի շահերը պիտի հետապնդես, ինչ որտեղ ուզես թե չուզես։ Իսկ եթե ընտրողներն են ընտրում, նրանց կամքին ո՞նց բռնում։ Դե, չեմ բռնանում, ասում եմ սխալվել է։ Ասում եմ սխալը, կամ սխալ ընտրություն է կարելի։ Բայց առաջին անգամ չի, որ իրենք խորթարանում են լինում պարտական։ Ձեր անունն ինչպես է։ Վահակ ջան։ Ես իմ կյանքում լիքը սխալներ եմ արել։ Մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ։ Նրանք մի քանի անգամ սխալվել են, ի՞նչ կա դրա մեջ։ Այո, սխալվել եք, սիրելի հայրենակիցներ, ԲՀԿ-ին ընտրող հայրենակիցներ։ Սիրելիներս, իմ կարծիքով դուք սխալվել եք։ Կարող ես եմ հենց հիմա սխալվում։ Ոչ մի պատմամ չեմ տեսնում։ Իսկ հնարավոր նաև իմ քայլի ընտրողները սխալված։ Հնարավոր է։ Կյանքը ցույց կտա։ Մարկյան, այս կարծեստը հանրային դիսկովիչում է տեսած անհանուր ժողականության մթնոլորտը, նաև խորհրդարանում է տեղափոխվել, նաև երեկվա Երևանում տեղ ունեցող արդյոք այս մթնոլորտի, այսինքն նոր Անի Սամսոնյան ասում է, որ ֆեյսբուքյան այդ ատելությունը մի օր պետք է դուրս գա և այսպես դրսում պարտվի, արդյոք դες համար վտանգավոր չի։ Դե ինձ մտահոգի չէ, հա, ինձ մտահոգում է այդ ատելությունը, ինձ մտահոգում է, ես էլ եմ մտահոգվում ինքսին նկատմամբ, երբ որ ես զգում եմ, որ այ հենց հիմա այ մեջ ինչ-որ նման բաներ են կատարվում ներսս, մտահոգվում եմ, բա մտահոգի չէ, բա ինչ է, ձեզ չի մտահոգում, իհարկե սա մտահոգի չէ, չի կարելի։ Այլ կարծիք ունեցողների նկատմամբ դժգոհությունը Երբ որ պայմանավորվում, այսինքն եթե ինչ-որ մեկը իշխանությանը ոչ հաջող բան է ասում, միանգամից դառնում է թիրախ, արդյոք այլ կարծիք չպետք է ունենա։ Ձեսեք մի բան ասում էլի, օրինակ ես կարող եմ ասել, չէ, ես մի բան ասում, ես կարող եմ ասել, որ այ դուք ունեք այս կարծիքը, ես կարծում եմ այս եւ իմ կարծիքով ձեր կարծիքը սխալ է, բայց ես ասեմ, որովհետեւ դուք ունեք այդ կարծիքը, որովհետեւ դուք մարդ չեք, այդտեղ դուք չէ, արդեն կվերանում ես հարցից, հարցի բովանդակությունից, կարծիքի ճիշտ ու սխալ լինելուց, ո՞ս թե մարդ չենք։ Այդ դեպքում ասում ես ո՞նց, եթե ես չեմ մարդ, եկի քննենք, տեսնենք ով չի մարդ, որտեղ հարցը տեղափոխվեց արդեն ուրիշ դաշտ, ուտեղից սկսվում է հիմար խոսակցություններ։ Պարոն Մանկյան, ձեր կարծիքով մեր երկում քրեական բարքերը այդքան արմատացած են, այդքան լուրջ խնդրեմ է, որ պետք է օրենսդրական այս ճանապարհով պայքարել։ Ես տեսեք, մի բանաձև գոյություն ունի։ Քրեական բարքերը ինչի են առաջացել եւ չէ՞, որպեսզի հասկանանք ինչ է։ Քրեական բարքերը եւ գողական մշակույթը առաջացել է պետությունը մերժելու ինչ որ մարդկանց խմբից, ովքեր ալտերնատիվ օրենքներ ունեն, հասկանում ես, ալտերնատիվ, որոնք չեն համապատասխանում պետության գրված օրենքներին, ովքեր ունեն իրենց ոստիկանական, այսպես պաշտպանողական եւ բան պահպանողական։ Մեր ես ասում եմ, կամ այս պետությունը քոննա, կամ այս պետությունը քոնը չի։ Այդ խնդրով հայ ժողովուրդը երկար ժամանակվա փորձ ունի ապրել պետության մեջ, որը իրենը չի, թուրքական է, պարսկական է, ռուսական է, սովետական է, եւ քանի որ այդ ինարցիան պետք է կոտրել, պետք է նաեւ մեր մեջ կոտրել եւ բոլորիս մենք ինքներս մեզ ասենք, որ այս պետությունը մերն է, այս օրենքները մերն է, ոստիկանը մեր
եւ ձեր համաձայնությամբ իմ ու քո պաշտպանը եւ մենք դրա համար իրան վճարում ենք։ Տեսեք, բարկա, չէ՞, գործ տվող։ Չէ՞, մենք ես դες վստահեցնում եմ մեզանից բոլորը գործ տվողը, ով որ երբևէ հարկ է վճարել, նա գործա տվել ոստիկանությանը, գործա տու է։ Հասկանում եք, մենք վճարել ենք արդեն այդ մարդկանց։ Ոնց որ տաքսի վճարես, բայց ոտով գրես գործի, այդ շատ ծիծաղելի է իհարկե, բայց մենք վճարում ենք ոստիկանների։ Արդեն գործ ենք տվել, չէ՞։ Հիմա ձեզ ձեր գործատու վճարելա, չէ՞, որ դուք ինձ հարցեր եք տալիս։ Պատկերացնում եք, վճարի, բայց չպահանջի ձեզանից ձեր գործը։ Հիմա մենք վճարել ենք ոստիկանին, բայց չենք պահանջում ամոթա։ Տղամարդկություն չի ոստի։ Ես դա ճիշտ ասած, երբ որ սենց բացա, երբ որ մի քիչ սենց է։ Այսինքն դուք բացի եք ասում։ Եթե ես ձեզ վիրավորեմ, մի վարկյան, եթե ես ձեզ վիրավորեմ կամ հանցագործության փորձ անեմ ձեր նկատմամբ, մենք պայմանավորվել ենք, որ այդ հարցերը դուք չեք լուծելու, ոստիկանը պիտի լուծի։ Նայա, դա է իր գործը, մենք պայմանավորել ենք բոլորս, որ այս տեսակ ինչ որ սահմանից հետո հարցերը լուծում են ոստիկանները։ Հիմա, բայց իրանք ասում ոչ, մենք գործտվող չենք, մենք ինքներս։ Հասկանում եք, որ այդտեղ նշանակում դու մերժում ես պետությունը։